Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Եղանակ Արևմտյան Հայաստանի տարածքին, Նասամգիս վերահասան քեյֆի լուսանգարով, Բակո Սահակյանը խորհրդակցության հրավիրել է պաշտպանության բանակի բարձրագույն հրամանատարական գազմին, անվճար ցուցադրվել է Ռուքենթե Քեշի կարճամետրաժ «Հևերք» ֆիլմը, Թուրքիա կողմը հովանավորվող ուժերը կոչընչացնեն Սուրիոյի էլեկտրական ենթակառուցվածքները, Կոմիդասի թանգարան ինստիտուտը հերակապի հարթագեն հանդես կուքահետաքրքիր ծրագիրներով, այսօր Վարդուհի Վարդերեսյանի ծննդյան 92-րդ տարելիցն է։ Արևմտյան Հայաստանի 4 նահանգներու մեջ հայտարարվել է ցյունա հույսի վտանգ։ Վանի, Մուշի, Բիտլիսի և Հաքարի բնակիչները նախազգուշացուցել են ցյունի արատեղումներու և ցյունա հույսի մասին։ Մարդամսին Մուշի մեջ կբայքարին 3 մետր բարձրությամբ ցյունի շերտին թեմ։ Ցյունի և բուքի պատճառով փակվել է Վան Հաքարի երթևեկության ճանապարհը։ Ուրֆայի Սիվերեք շրջանի մեջ երեկոյան սկսած զգարգուտի և հորդարադանցրևի հետևանքով դուները լեցվեր են չուրով, սատկեր են ընդանի կենդանիներ։ Նասանգիս վերը 12,000 դարվա պատմություն ունեցող Հասան Քեյֆի արբանյակային լուսանգարով, անմնացեր է Էլլուսու ամբարտակի չուրերու տակ։ Լուսանգարով հրապարակված հոդվածով կմատնանշվի այն հետևանքը, ինչը կստեղծի ամբարտակը։ Հոդվածով, որ կընդգծի ամբարտակի գործանարար հետևանքները, կհիշեցվի, որ ամբարտակը կընդգրկի 190 քառակուսի կիլոմետր տարածք։ Կնշվի, որ եթե ամբարտակը ամբողջությամբ լեցվի, ապա Հասան Քեյֆը կրեթե ամբողջովին կխորդակվի ջրի մեջ, և ավելի քան 70,000 մարդ կլքե իր բնակավայրը։ Հոդվածով հայտարարվել է նաև, որ ամբարտակի պատճառով կնվազի ջրի մատակարարումը Սուրիա և Իրաք։ Ներկայացված լուսանգարը համատեղելով երկու առանցին արբանյակային լուսանգարներ 2019 թվականի փետրվար 22-ին մինչև 2020-ի մարտի 12-ը ուշադրության հրավիրվել է Հասան Քեյֆի տարածքին տեղի ունեցած ավերումներուն։ Ավերակներու լուսանգարին դա կնշվի ամբարտակին ետևը ջրի մակարդակը օրական գավելնա մոտ 15 սանտիմետրով, գագնկալվի, որ ան կբարձրանա ևս 50 մետր։ Արցախյան հանրապետության նախագահ Բակո Սահակյանը մարտի 18-ին խորհրդակցության հրավիրել է պաշտպանության բանակի բարձրագույն հրամանատարական գազմը պաշտպանության նախարար Ջալալ Հարությունյանի գլխավորությամբ։ Քննարկվել են բանակաշխարհության և արցախա-ադրբեջանական սահմանի ներկա իրավիճակին վերաբերող հարցեր։ Հատուկ ուշադրություն դարձվել է բանակի մեջ սուր շնչարական վարակներու և նոր կորոնավիրուսի տարածման գանխարգելման ուղղությամբ իրականացվող միջոցառումներուն։ Բակո Սահակյանը հստակ հանձնարարական ներդրել է պաշտպանության բանակի հրամանգազմին քննարկված հարցերուն համակարգված լուծում տալու ուղղությամբ։ Կորոնավիրուսի համաճարակին պատճառով Ռուքենթե Քեշը անվճար ցուցադրել է իր առաջին «Հևերք» կարճամետրաժ ֆիլմը։ Այս օրերուն, երբ մենք փախվեր ենք կորոնավիրուսի համաճարակին հետ և կփորձենք ժամանակի մեծ մասը անցնել դուները ներս, Քեշը որոշում կայացուց, որ ուրախացնե ֆիլմերու սիրահարները։ «Հևերք» ֆիլմը կարելի է անվճար դիտել Facebook-ի էջով և Vimeo-ով։ Սույն ֆիլմին մասին 2016 թվականի արդատրության «Հևերք» ֆիլմը, որ ցուցադրվել է ավելի քան 200 փառատոններում, ֆիլմերու եվրոպական 30-րդ փառատոնի լավագույն կարճամետրաժի մրցանակիտներու շարքին էր։ Ֆիլմը, որ լույս կսպրե հավատքի պատճառով եզդիներու փախումին, խտրականության և հալածանքներուն, գելուսապանե միջակետքի հիմնական թբրոցի մեջ տեղի ունեցող իրադարձությունները, ու այս հասարակական խնդիրը կներկայացնե թբրոցի աշակերտ Զելալի գրած փորձառություններու միջոցով։ Ֆիլմին մեջ կնկարահանվին Հասան Քեյֆի բնակիչ երեխաները։ Թերթամր քաղաքի մերձակայքին վնասվել է դեղի էլեկտրակայանը, որի էլեկտրականություն կմատակարար Հասակեի շրջանի շարք բնակավայրերուն։ Ըստ մարդու իրավունքներու սուրյական կենտրոնին, Հասակեի էլեկտրական ընկերության գլխավոր տնօրեն Անուար Օքլան լրագրողներուն հայտներ է, որ էլեկտրահաղորդման կիծերը վնասվել են Անկարայի կողմէ հովանավորվող զինյալներու կողմէ։ Տնօրենը խոստացավ, որ հարաճիգային էլեկտրակայանը գրգին կկործարկվի։ Ըստ աղբյուրին, անցյալ ամսվա ընթացքին սա արդեն 4-րդ թեփքն է, որ Անկարային հավատարիմ խումբերը գոչընչացնեն Սուրիո քաղաքացիական ենթակառուցվածքները, հատկապես էլեկտրահաղորդման և խմելու ջրի հոսկակի ձերը։ Արմենպրեսի թղթակիցի հետ զրույցին Թանգարան ինստիտուտի հասարակայնության հետ կապերում մասնակեց Սևակ Հակոբյանը տեղեկացուց, որ բավական ժամանակ է վեր Թանգարան ինստիտուտի Facebook-ի էջին գործե 360 tour in Gomidas Museum Institute ծրագիրը, որը հնարավորություն կուտա առցանց այցելելու Թանգարան ինստիտուտ։ Հերախոսին 360 stories հավելածուն ավելացնելու բարակային հնարավոր գտարնա հերակա այց կատարել նաև այլ մշակութային հաստատություններ։ Երկրորդ կարևոր քայլն այն է, որ անցամբ ես հորինեցի Թանգարանը գգադուն գարքախոսը, անհնարավորություն գուտա առցան ծանոթանալու մեր ցուցանմուշներուն։ Ամեն օր մեկ նմուշ կներգրացնենք անդրադառնալով անոր պատմության, անոր հետ կապված հետաքրքիր իրադարձություններուն։ Արդեն 3 կամ 4 ցուցանմուշ տեղադրված են Էջին, Կոմիդասի Ռոյալը, անոր սրինքները, անոր քրչամանը եւ այլն։ Նշեմ, որ ամեն երեկո կգազմակերպին համերգներ պատմեց Հակոբյանը։ Անընդգծեց, որ այդ ցեվաչափը թուրեկան է արվեստասերներուն, այդ կպաստեն անոնց թրական քրարումները։
Հակոբյանը հիշեցուց, որ թանգարան ինստիտուտը բարբերաբար գիրականացնե գրթական ծրագիրներ, որոնց շրջանակին մեջ երեխաներուն երգ երաժշտություն կսորվեցնեն, կունենան նաև հեքիաթի ժամեր և այլն։ Վարդուհի Վարդերեսյանը ծնած է 1928 թվականի մարտի 19-ին Ռոմանիո մայրաքաղաք Բուխարեստի մեջ, թերասան, թատերակետ Գևորգ Աբաջյանի կինն է։ 1946 թվականին տեղափոխվել է Հայաստան, առաջին փեմելի եղած է Նուբարաշենի ինքնակործ թատրոնին մեջ։ 1947 թվականին ընդունվել է Լենինականի դրամատիկական թատրոնին գիծ ստուդիա և նույն թվականին խաղացել է թատրոնի փեմին։ 1958 թվականին տեղափոխվել է Երևանի Սունդուկյանի անվան թատրոն։ Գերդերը բազմաթիվ թերեր թատրոնն է ներս Շիրվան Զանթեի պատվի համար, որպես Մարգարիտ Չեխովի, Բալենու Այքի, Ռանևսկայա, Դյուրենման։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Սասուն Համույթ «Հեյ Մերի» ստեղծագործությունը։Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայքեչյան, մնացեք խաղությամբ։